Հարություն Բաբայան։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարարին։ Պարոն նախարար, ինձ հետաքրքրում է հետևյալ հարցը, այն ռեֆորմները, որ պատրաստվում է բանակում կատարվել, խնդրում եմ դրա մասին խոսել հնարավորության սահմաններում, ինչքան որ կարելի է լուսաբանել։ Եվ երկրորդ հարցը ինձ հետաքրքրում է այն խնդիրը, ավելի շատ դա մենեջերալ խնդիր է, երբ որ ունենք ԳՇՊ-ետ, որը որ նշանակված է, և ունենք ԳՇՊ-ետ, որի գործերը դատարանում քննարկում է, այդ ֆորմատի մեջ ռեֆորմների իրագործման հարցը, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Վաղարշ Քարությունյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք շատ լավ գիտեք, պատերազմից հետո ռազմաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում փոխվել է, մենք գործ ունենք այսօր թուրք-ադրբեջանական բանակի հետ, որը գնալով միաձուլվում է, և դեֆակտո մենք ունենք գործ թուրքական բանակի հետ։ Բնական է, որպեսզի մենք կանխենք այդ սպառնալիքը, մենք պետք է համապատասխանեցնենք մեր բանակի ստրուկտուրան, հայ-ռուսական հարաբերությունները այդ ստեղծված սպառնալիքի, և այդ ռեֆորմները ուղղված են դրան։ Բացի դրանից մենք վերանայում ենք նաև սպայի դերը, գրավչությունը սպայական ծառայության և այլ գործոններ, այսքանը։ Ինչ վերաբերում է Գենշտաբի պետի և երկու Գենշտաբի պետի, մենք ունենք մի Գենշտաբի պետ և ունենք գեներալներ, այլ որոնք նախկինում Գենշտաբի պետ են եղել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Իհարկե շատ լավ է, որ արդիականացնում ենք և համապատասխանեցնում ենք ժամանակակից մարտահրավերներին, և մնացած հարցերը, ինչ վերաբերվում է այդ մենեջերալ հարցին, որին դուք պատասխանեցիք, շնորհակալություն, բայց ես էլի հարցեր կան, որ երևի գրավոր կներկայացնեմ, շնորհակալություն։ Շատ լավ, մենք կպատասխանենք, շնորհակալություն։